Բարև ձեզ, ես Սոնան եմ, աշխատում եմ SFL ընկերությունում որպես որակի ապահովման մասնագետ։ Այսօր խոսալու ենք QA process-ների մասին, կոնկրետ երբ որ թիմում կիրառվում է continuous integration-ի գաղափարը։ Նախ սահմանենք, թե ինչ է իրանից ներկայացնում continuous integration-ը։ Continuous integration-ը դա development process-ը, որի ժամանակ development team-ի անդամները իրանց առօրյա աշխատանքը օրվա մեջ մի քանի անգամ կամ գոնե օրական մի անգամ integrate են անում ընդհանուր code base-ի հետ։ Ինչա դա մեզ տալիս, տալիս է ավելի արագ feedback ստանալու հնարավորություն ու integration-ի խնդիրները ավելի փոքրացնելու հնարավորություն։ Եթե մարդիկ կան, որ արդեն երկար տարիներ այն տեստինգով են զբաղվում, նկատած կլինեն, որ բոլոր կոմպանիներն ու պրոյեկտները հիմնականում հիմա աշխատում են գնալ դեպի continuous integration, ու մի քանի կետեր կան, որոնք որ QA-ի տեսանկյունից անհրաժեշտ են ապահովել, որպեսզի continuous integration-ը լինի successful, այսպես ասած։ Նախ եւ առաջ պետք է փորձենք հնարավորինս ամեն ինչ ավտոմատացնել։ Ավտոմատացնել ասելով՝ ի նկատի չունեմ միայն մեր functional test-երը, ավտոմատացումը կարելի է apply անել նաեւ մեր build process-ի վրա, որպեսզի կարիք չլինի ամեն անգամ մենյուլի գնալ, կոդը մերջանելուց հետո փորձել ինչ-որ ձևով deploy անել իրան environment-ների վրա, այդ ամբողջ process-ը կարելի է ավտոմատացնել։ Ավտոմատացնել կարելի է նաև բնականաբար տեստերը, որովհետև ոչ ոք չի սիրում ինչ-որ անընդհատ կրկնվող ու time-taking աշխատանք կատարի, որը որ այդքան շատ value չի բերի թիմին։ Պետք է հիշենք, որ եթե աշխատում ենք continuous integration-ով, պիտի աշխատենք feature-ները հնարավորինս արագ deliver անենք market, այսպես կոչված, ու շատ հաճախ հնարավոր է, որ այդ feature-ները չունենան նույնիսկ user interface տեստավորելու համար, բայց կարիք լինի դրանք տանել ընդհանուր code base-ի հետ merge-ել։ Հետո պետք է կենտրոնանանք feature-ները արագ develop անելու վրա։ Այստեղ չեմ ուզում հասկանաք, որ ի նկատի ունեմ, որ պետք է ունենանք մի հատ շատ մեծ feature, որը որ պահանջում է շատ երկար development time, ու մենք այդտեղ շտապենք, մտածենք, որ կարևոր է արագ դա develop անել ու deliver անել, ու դրա արդյունքում մեր որակը product-ի ընկնի, այլ ի նկատի ունեմ, որ feature-ները պիտի աշխատենք, բաժանենք հնարավորինս փոքր implementable mass-երի, այսինքն պիտի լինեն այնքան փոքր, որ իրանց delivery-ին տեվի ընդհանրը ժամեր, այլ ոչ թե օրեր։ Հիմա, եթե թիմը adopt արել continuous integration-ի մեթոդոլոգիան, բնականաբար մեր տեստավորումն էլ համապատասխանաբար պետք է հարմարացվի այդ process-ին։ Ու որպեսզի տեստավորումը համապատասխանացնենք այդ process-ին, QA-ը պետք է ունենա մի քանի անհրաժեշտ սքիլեր։ Այդ սքիլերը շատ հաճախ, եթե մենք խոսում ենք continuous integration-ի մասին, քան որ առաջին հերթին պատկերացնում ենք միանգամից տեստ ավտոմատացումը, շատ հեշտ է շփոթել ու մտածել, որ continuous integration team-ում աշխատող QA-ը պետք է պարտադիր զուտ technical skill-եր ունենա։ Դա էպես չի, շատ կարևոր է նաև soft skill-երը, որոնք են օրինակ critical thinking-ն ու effective communication-ը թիմի միջև։ Հետո QA-ը պիտի կարողանա իր տեստավորման ստրատեգիան բաժանի layer-ների։ Պետք է երբեք չմոռանա exploratory testing-ի մասին, այսինքն միշտ պետք է հիշենք, որ երբևէ ավտոմատ տեստավորումը չի փոխարինում manual տեստավորմանը եւ հակառակը, ու պետք է աշխատենք միշտ կենտրոնանանք այն դրական կողմերի վրա, որը որ continuous integration-ը կբերի մեր թիմին։ Հիմա ամեն մեկի մասին մի քիչ ավելի մանրամասն խոսանք։ Ամբողջ պրոյեկտի ընթացքում պետք է հիշենք, քանի որ continuous integration-ի ժամանակ developer-ները ավելի կենտրոնացած են իրանց application-ի կտորիկը արագ implement ու deliver անելու համար, շատ հեշտ է այդ ամբողջ մեծ big picture-ը կորցնել պրոյեկտի, ու այդտեղ պետք է արդեն օգնության գա QA-ը, որպեսզի ցանկացած պահին կարողանա թիմի մոտ կողքին լինի ու կարողանա թիմին հիշացնի այդ big picture-ի մասին։
մի քանի հարցեր կան, որ անընդհատ քյուը պետք է իրան տա այդ ընթացքում։ Նախ պետք է միշտ track-ը պահենք, արդյոք այն ինչ որ մենք սարքում ենք, develop ենք անում, այդ ճիշտ բան է, այսինքն այն է, ինչ որ customer-ն է ուզում։ Միշտ երբ որ meeting-ների ենք լինում, ասենք grooming-ների, planning-ի եւ այլն, պիտի ուշադիր լինենք ու հասկանանք, որ այդ business requirement-ները, որոնք որ մեզ ներկայացնում է customer-ը, արդյոք հնարավոր է implementացնել ու ներդնել մեր application-ի մեջ, թե ինչ որ վերացական բաներ են։ Հետո QA-ը պետք է միշտ ուշադիր լինի ու հասկանա արդյոք կարա ինքը իր առօրյա աշխատանքի ձևը փոխելով կարողանա ավելի շատ վելու ադանի թիմի համար։ Ասենք օրինակ ոչ թե սկսի տեստավորումը, երբ որ արդեն implementation-ը արված է այդ feature-ի, այլ նախապես սկսի մտածել acceptance criteria-ների մասին, դրանք ձևակերպի, ավելի շատ detail-ներ ներկայացնի user story-ի մեջ, որպեսզի developer-ը, որը որ սկսում է աշխատել այդ user story-ի վրա, նախապես ունենա արդեն customer-ի հետ clarify արած, հստակ համաձայնեցված acceptance criteria-ներ ու հենց դրանցով էլ առաջնորդվի implementation-ը անելու ժամանակ։ Հաճախ պետք է ուշադրություն դարձնել ու հասկանալ, արդյոք այդ process-ը, որը որ մենք կիրառում ենք, effective է մեր թիմի համար, որովհետև շատ ժամանակ կան process-ներ, որոնք որ շատ լավն են, շատ լավ աշխատում են ուրիշ թիմերում, բայց կոնկրետ այդ թիմի սպեսիֆիկացիայից ելնելով այդքան էլ լավ արդյունքների չի բերում, ու պետք է ուշադիր լինենք ու ճիշտ ժամանակին կարողանանք հասկանալ, եթե process ունի gap-եր, ինչ կարող ենք անել, որ improve անենք այդ process-ը։ Շատ կարևոր է, որ նախապես տեստավորողը կարողանա հստակ որոշի, թե ինչ test type-եր պիտի ինքը կիրառի տվյալ application-ի ժամանակ, որովհետև դրանից կախված է ուղիղ համեմատականա testing-ի scope-ի հետ։ Եթե մենք որոշել ենք, որ մենք պիտի անենք միայն automat functional testing, այդ լրիվ ուրիշ scope-ի հետ մենք գործ ունենք, քան թե եթե որոշել ենք, որ պետք արվի նաև performance testing, պետք արվի ինչ-որ exploratory testing եւ այլն եւ այլն։ Շատ կարևոր է նախապես նորից հստակ որ clarify անենք customer-ի հետ ու հասկանանք, թե մեր application-ը ինչ device-ներ, browser-ներ, օպերացիոն համակարգեր պիտի support անի, ու հասկանանք, որ մեր test approach-ները, որոնք որ ընտրել ենք, արդյոք կիրառել են այս բոլոր platform-աների համար։ Եթե customer-ը չի կարողանում իր input-ը ունենա, որպեսզի հստակ կարողանա ասի, թե ինչ device-ներ ու browser-ներ է ինքը ուզում support Քանի քայն նորից պիտի լինի այն proactive մարդը, որը պիտի ինչ-որ investigation research անի, հասկանա, թե որոնք են ամենալայն տարածում ունեցող համակարգերը, ու արդեն ինքը իր suggestion-ներով մոտենա customer-ին ու համաձայնության գա, որ support ենք անում կոնկրետ այս platform-աների list-ը, ու հետևաբար արդեն տեստավորումն էլ ուղված կլինի հենց այդ platform-աները verify անելու վրա։ Ու վերջապես QA-ի այն մարդը պետք է լինի, որ պետք է track անի նաև environment-ների configuration-ը։ Այսինքն օրինակ, եթե մենք continuous integration-ի արդյունքում ունենք 3 environment, որից մեկը օգտագործվում է մեր day-to-day verification-ի համար, մյուսը ինչ-որ pre-production environment-ը ու վերջնականը production environment-ն է, QA-ը պիտի փորձի track անի ու թիմի մնացած անդամներին էլ բացատրի ու հասկացնի, որ շատ կարևոր է այդ pre-production environment-ի ինչ լինելը, ինքը պետք է լինի maximal մոտիկ մեր production environment-ին։ Որոշ դեպքերում, եթե հնարավոր է, իհարկե կարա լինի այդ production environment-ի կլոնը, այդ մի քիչ իդեալական դեպք է, որը հաճախ չի հանդիպում, բայց ամեն դեպքում հնարավորինս պետք է ձգտել մոտեցնել։ Մյուս կարևոր soft skill-ը QA-ի համար communication-ն է։ Իրականում development team-ի բոլոր անդամների համար էլ կարևոր է normal communication պահպանել մնացած թիմի անդամների հետ, բայց QA-ի համար առավել եւս, որովհետեւ QA-ը մի հատ վտանգավոր սահմանի վրա է կանգնած, որ երբ որ ինքը կենտրոնանում ավելի շատ որակի վրա ու իր գործողությունները ուղղված են ուղղակի quality product deliver-անելու ուղությամբ, բայց եթե ինքը չկարողանա այդ իր concern-ները ճիշտ address-անի թիմի անդամներին, այդ ավելի շատ կարա blaming նայվի, այսինքն եթե դու չկարողանաս ճիշտ developer-ին ներկայացնես ինչու՞ն է խնդիրը ու ինչով է կարևոր այդ բանին այդ խնդիրը լուծել, այդ ավելի շատ լարված հարաբերություններ կստեղծի թիմում ու թիմի ընդհանուր productivity-ը կընկնի։
Ու վերջապես պիտի հասկանանք, որ երբ որ մենք կարողանում ենք լավ communication պահպանել թիմի անդամների հետ, նույնիսկ այն դեպքերում, եթե քեզ ինչ-որ գործ ունի անելու, որը որ ինչ-որ specific technical skill-եր է պահանջում, որոնք որ հնարավոր է այդ պահին QA-ը չունի, թիմի անդամները հաստատ հաճիքով կգան support կանեն, կօգնեն, որպեսզի այդ մասն էլ cover արվի։ Իրանց technical skill-երը կօգնեն իրանց թիմի անդամին օգնելու համար։ Մյուս կարևոր կետը, որ պիտի կարողանանք մեր test strategy-ն հստակ layer-ների բաժանենք, այսինքն օրինակ, այս ընդհանրը օրինակ է, տարբեր թիմերում տարբեր ձևերով պիտի լինի, կարող է լինի, բայց օրինակ կարող է սահմանած լինենք, որ պարտադիր պետք է հետևյալ տեստավորման փուլեր անցնի մեր ցանկացած feature-ը։ Ինքը պետք է անպայման unit test-ով cover արված լինի, երբ որ արդեն local environment-ից տեղափոխվել է test environment, պետք է անպայման manual verification testing անցնի, հետո pre-production-ում անպայման իր վրա պետք է քշվեն automata functional test-երը, ու վերջում պետք է անցնի, ասենք, customer-ի կողմից acceptance testing։ Ու կարևոր է, որ երբ որ արդեն հստակ որոշել ենք մեր strategy-ն, ամբողջ ընթացքում հետևենք, որ այդ նույն ուղղությամբ էլ գնա, այսինքն երբևէ օրինակ չլինի, որ ինչ-որ մի feature test environment-ի վրա չտեստավորած, արդեն գնա pre-production կամ ավելի վատ միանգամից production։ Շատ կարևոր կետերից մեկը exploratory testing-ն է։ Ինչի եմ նշում հենց exploratory testing, այլ ոչ թե ինչ-որ ցանկացած ուրիշ տեսակի manual testing, որովհետև եթե մենք continuous integration ենք անում, հասկանում ենք, որ այդ process-ը շատ արագ ընթացող է, ու շատ ժամանակ մենք ժամանակ չենք ունենա նստենք գրենք մանրակրկիտ manual test case-եր, բայց այդ չի նշանակում, որ պետքա մենք հրաժարվենք manual testing-ից կամ ուղղակի ինչ-որ մանկի testing անենք առանց հասկանալու արդյոք, ասենք, այս մեր feature-ը ինչի վրա ազդեցություն կունենար եւ այլն, այլ այս դեպքում ավելի կարեւոր է փորձենք մեր տեստերը պահենք ոնց որ to the point ու simple, օրինակ կարա դա լինի ոչ թե detailed test case step-երով ու expected result-ով, այլ ինչ որ checklist կամ ինչ որ mind map եւ այլն։ Հետո կարեւոր է exploratory testing անելու ժամանակ հստակ time box որոշենք, օրինակ որոշում ենք, որ անելու ենք exploratory testing, չգիտեմ, մեր pre-production environment-ի վրա, ու այդ exploratory testing-ը պետք է տևի 2 ժամ, որովհետև եթե time box չանենք, այդ ըմբանը, որ կարանք օրերով անենք ու տենց էլ չնկատենք, արդյոք վերջացրեցինք, թե չվերջացրեցինք։ Ինչի է կարևոր, որ նույնիսկ exploratory testing անելու ժամանակ ինչ որ գոնե checklist կամ ինչ-որ մի ինֆորմացիայի աղբյուր ունենաս, որովհետև շատ ժամանակ կարող է այդ պահին, երբ որ անհրաժեշտ է դա անել, QA-ի չունենա հնարավորություն, չգիտեմ, օրինակ արձակուրդումը կամ ինչ-որ խնդիրներ է առաջացել ու QA-ի available չի, այդ դեպքում պետք է իմանա, որ նույնիսկ այդ checklist-ը, երբ որ provider անում, ինքը բավականին ինֆորմատիվ պիտի լինի, որ թիմի ցանկացած անդամ, չեմ ասում լրի օտար մարդ, որը որ application-ի հետ կապ չունի, կամ չունի, բայց թիմի անդամները at least, որոնք որ ընդհանուր առմամբ գիտեն իրանց application-ը ոնց աշխատում, կարողանան այդ checklist-ը վերցնել ու այդ դրանով առաջնորդվելով տեստավորեն։ Ու վերջիվերջո շատ կարևոր է exploratory testing-ի արդյունքում մեր տեստավորման process-ի outcome-ը document անենք։ Document անել չի նշանակում պարտադիր ինչ-որ շատ ֆորմալ դոկումենտացիա ստեղծել, այդ document անելը կարա վերաբերվի զուտ ինչ-որ notification email ուղարկել ամբողջ stakeholder-ներին, որոնք որ սպասում էին այդ test result-ներին, ու տենց ինչ-որ մի հատ list-ով ներկայացնել, որ այս test case-երն ենք run արել, result-ները հետևյալն են, այսքան fail, այսքան pass եւ այլն։ Так, շատ ժամանակ, քանի որ QA-ները սենց մի քիչ իդեալիստ են ու սիրում են ամեն ինչ շատ մանրակրկիտ, ստուգեն եւ այլն, իրանց համար կարող է այս continuous integration-ի process-ը շատ սենց ստրեսային լինի, որովհետեւ իրանք բավարարված իրանք չեն զգում, այդքան ինչքան որ իրանք էին ուզում տեստավորեն, միգուցե չեն հասցնում այդքան տեստավորեն, որովհետեւ ուզում են ժամանակին feature-ը deliver անեն, որտեւ պետք է հիշենք, որ continuous integration-ի ժամանակ շատ հաճախ ժամանակ ին deliver անելը շատ ավելի կարևոր է, քան թե իդեալական feature deliver անել, այսինքն կարող ենք ունենանք feature, որը հիմնական functionality-ին աշխատում է իրա, բայց ինչ որ մանրամուններ improvement-ներ ունի, ու այս ժամանակ business որոշումը հաստատ կլինի այդ feature-ը deliver անել ու հետագայում այդ improvement-ների վրա աշխատել։ Հիմա որպեսզի QA-ը միշտ իրան ճշտված չզգա այս continuous integration-ի process-ի ժամանակ, պետք է փորձի կենտրոնանա ավելի դրական կողմերի վրա։
պետք է հիշենք, որ երբ որ մենք continuous integration-ով ենք աշխատում, մենք շատ ավելի հաճախ ենք update-ներ տալիս շուկային, ու շուկային ասելով կարող է դա լինի ուղղակի customer-ին։ Ինչքան հաճախ ենք տալիս, այնքան հաճախ ենք տենց թե ստրատեգիներ կան, որոնք որ խորուրդ են տրվում օգտագործել continuous integration-ի ժամանակ, մեկը կոչվում է shift left testing, այսինքն սրանով պիտի հասկանանք, որ տեստավորումը պիտի աշխատենք սկսել հնարավորինս շուտ, շատ ժամանակ, նաև ավելի շուտ, քան թե development-նա, դրա օրինակը օրինակ test driven development-նա, որի ժամանակ developer-ները իրենց unit test-երը գրում են նախապես, ու հետո ավելի կենտրոնանում են իրենց կոդը development-ն ունենց, որ այդ unit test-երը փաս լինեն, ուստեղ QA-ի ինչով կարա օգնի, որ կարա իր կողմից clarify անի business նպատակները տվյալ feature-ի ու տեստերը համապատասխան այդ բիզնես նպատակների գրվեն ու հետագայում development-ն էլ որ արվի կստանենք հենց բիզնեսի կողմից acceptable ու որակյալ feature։ Մյուսը cross browser, cross platform testing-ն է, որ անպայման պիտի կիրառվի, եթե մենք անում ենք continuous integration, բնականաբար ամեն օր օրինակ նոր feature ենք deliver անում, չենք կարողանա նստենք manually, մանրամասն բոլոր supported browser-ները տեստանենք, հետևաբար երբ որ գրում ենք automatic tester, պիտի այնպես անենք, որ այդ տեստերը լինեն բոլոր browser-ների վրա run արվող, կամ եթե ինչ-որ mobile application-ի համար է, հնարավորինս բոլոր mobile application-ները cover արվեն։ Շատ-շատ թուլեր կան հիմա շուկայում, որոնք որ մեր գործը հեշտացնում են, ես ամեն ինչը ռեալիստիկ անել։ Մյուս կողմից պետք է հիշել, որ continuous integration-ի դեպքում շատ կարևոր է նաև non-functional testing-ը, որովհետև եթե մենք կենտրոնանում ենք զուտ ճիշտ աշխատող functionality deliver անելու վրա, շատ հաճախ կարող է այս non-functional aspect-ը բաց թողնենք մեր աչքից, օրինակ, չգիտեմ, ճիշտ է ճիշտ աշխատում feature-ը, բայց ինչքանով է հարմար այդ end user-ին օգտագործելու համար, կամ ավելացրել ենք, օրինակ, website ենք սարքում, ավելացրել ենք մեր նոր feature-ները, բայց այդ feature-ները ավելացնելու արդյունքում մեր performance-ը շատ իջել է ու արդյունքում կունենանք user-ների կորուստ, այսինքն պետք է հասկանանք մեր application-ի համար ինչ functional testing type-եր կան, որոնք որ պետք է կիրառել ու beneficial է մեր պրոյեկտի համար ու անպայման պետք է կիրառենք։ Եթե նույնիսկ skill-երը չեն բավականացնում QA թիմի, այդ հարցը պետք է բարձրաձայնվի։ Միգուցե թիմի անդամներից ինչ-որ մեկը development team-ից կարողանա այդ հարցը լուծի։ Ու պարտադիր պիտի հիշենք, որ production-ում տեստանելը շատ essential կետերից մեկն է continuous integration-ի ժամանակ։ Հիմա կասենք, բայց եթե feature-ը տենց համոզված չենք, որ եթե համոզված ենք, որ լավ աշխատում, էլ ինչի ենք production-ում տեստանում, իսկ եթե համոզված չենք, արդյոք ռիսկային չի այդ feature-ը ունենալ production-ում, հետո սկսել տեստանել ու գտնել խնդիրները, ըտեղ էլ իրականում լուծումներ կան, լուծումներից մեկը A/B testing-ն է,
որի ժամանակ դու feature-ի երկու տարբեր տեսակներ ես implement-անում, աշխատանքի երկու տարբեր ձևեր ու տալիս ես, որ մի մասը user-ների տեսնի A տարբերակը, մի մասը տեսնի B տարբերակը ու հետո համապատասխան tool-երով անալիզի ենթարկելով հասկանում ես, թե որն է ավելի կիրառելու ու հետագայում թողնում ես այդ տարբերակը։ Այսքանը, եթե հարցեր ունեք, հարցեր չկան, ահա։ Իսկ դուակի դերակիրա, եթե ունենք MVP-ի ասկում viable product, որը արագացման շուկա, որ verify ու validate-ն է, այդ դեպքում այդ MVP integration test-ի որոնք վերով էլի պարտադիր պետք է անցկացնենք, թե իմաստ չունի։ Մինչև շուկա բաց թողնելը անպայման իրան պետքա գոնե quick verification testing նայած շուկա բաց թողել ասելով ինչի նկատի ունեք customer-ին եք տալի թե end user-ներն են օրինակ դա տեսնելու եթե end user-ներն են տեսնելու բնականաբար ցանկալի է հնարավորինս մանրակրկիտ իրան տեստավորել բայց այդտեղ արդեն գալիս է թե ինչքանով է business value ադանում քո տեստավորման արդյունքում ինչքանով է բիզնես value ադանում քո production shoot production գնալը ու այդտեղ արդեն մի քիչ համաձայնության հարց է customer-ի ու user-ի միջև QA-ի միջև եթե իրականում փոքր է այդ MVP-ն նորմալ է որ կհասցնենք բոլոր փուլերով էլ անցկացնել տեստավորման նորմալ տեստավորել ու deliver անել իսկ եթե մեծ է ուղղակի այդտեղ լուծումը կարա լինի այն որ QA-ը նախապես clarify անի բոլոր requirement-ները դրանց հիման վրա սկսի գրել ինչ որ սխեմատիկ ինչ որ sense draft տարբերակ ավտոմատ տեստերի ու երբ որ վերջնական տարբերակը լինի ավտոմատ տեստերը finalize անի ու run անի այդ ընդհանրը ասենք կլինի մի քանի ռոպեների գործ Եթե համեմատես, որ մենյուլի անեիր, դա ասենք մենյուլի կարող է տևել մի քանի ժամ, ավտոմատ տևի օրինակ 15-20 րոպե, որը որ ինձ թվում է acceptable կլինի customer-ի կողմից։ Ամեն դեպքում ոչ մի դեպքում էլ ճիշտ չի չտեստավորած տարբերակ ուղարկել market, որովհետև վատ աշխատող soft-ն էլ նու վատ աշխատելու տարբեր կրիտերիաներ կա, բայց եթե ինքը իր հիմնական functionality-ին provide չի անում, դա արդեն իսկ user-ների կորուստ կունենանք, որովհետև մի անգամ կբացեն, կտեստեն չեն կարող անմանեն ինչ որ ուզում են անեն, երկրորդ անգամ էլ հետ չեն գա ուղակի։ Էլի հարցեր։ Հեկտոր մի հատ հարց տուշի շունով էր թիմում։ Okay,